Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ես ամեն մի եթերի վրա ասում եմ, որ ես քաղաքականությունով չեմ զբաղվում։ Ես մտածում եմ վաղվա իմ օրվա մասին, իմ հարցերը լուծելու մասին ու մտածում եմ մեր ժողովրդի, մեր Հայաստանի մասին, մեր երեխեքի մասին, մեր բոլորի մասին։ Ուրեմն մի հատ հիմա եթեր եմ թողելու անհատական մի հոգու ու հետո անցնելու եմ երկուսին նորից նույն ձևով։ Շատ կխնդրեի, որ արագ շուտ տարածեիք։ Ուրեմն երեկ հələ սուտկեն չի լրացել, Նանե Իսրայելյան լրագրողին ջան ջիգարով, երևի բոլորդ լսացել կլինեք, շատ շատերը պատկերացրեք, որ երեկ կեսօրին թողել եմ, սուտկեն հələ չի լրացել, արդեն 30 համարյա 4000 տեսել են, չեմ հաշվում, YouTube-ով ցույց տվեց 302 հոգի։ Ինչ եմ ուզում ասեմ, սաղ, ասենք, նորմալ կամ լայք են դրել, կամ գրել են ճիշտ ես ասում։ Մի երկու հոգի ինենց կող ու կուշտից, ասենք, գրել էին էս ով ա, էս կողմ, էն կողմ, ուշադրություն չեմ դարձրել, թեպետ պատասխանը բանով տվել եմ իրանց բաների տակ, կոմենտարիաների տակ։ Հիմա մի հատ ոմն Արման Փաշոյան, Արմեն Փաշոյան, ինձի գրում ա՝ ժաշտան վրետել, Տոքո Կարապետյանի վրենել։ Այսինքն, որ ես բանի ուժեղ Հայաստանի շահերն եմ պահում, այդ մարդը ինձ էս ձևի քֆուրներ ա տալիս Սամվել Կարապետյանի հետ էլ։ Կներեք, որ դեմից չզգուշացրեցի, 18 պլյուս ա։ Հիմա լսի, տես ինչ եմ ասում, Արմեն Փաշոյան, то ժաշտամ քո վրետ էլ, то քո բերնիտ էլ, то այ գանդոն։ Այնքան լիտրերով կթափեմ բերնիդ մեջ, կմնաս տակը, բոզ։ Դուք էս Հայաստանը սարքել եք բոզական։ Մարդ չի կարող մի հատ լավ տղու մոտիկանա իր հարցերը լուծի, մարդ չի կարող մի հատ քերոպի մոտիկանա իր հարցերը լուծի, ում մոտիկանում ես, բռնում տանում, փագում են։ Հմի բոզ բերանդ քունեմ, էս հեռախոսը հայլի ա, հեռվից գրելով չի, գանդոն, ընդե ես ասել եմ էլ որտեից եմ, հիմա էլ եմ ասում Արարատից եմ, ընձի գտնել եմ մի վայրկյան ա, սաղ էլ ընձի ճանաչում են։ Կարաս գաս դեմս կայնես մի հատ դեմ դիմաց բերնիդ ժաշ տամ։ Սամվել Կարապետյանի տեղն էլ եմ ասում, որ բերնիդ ժաշ տամ։ Քեզնից պրծա արդեն, բերանդ ժաշ տամ, դու փախի։ Հիմա էն անուն ինչ ա էն դեպուտատ, էն Վարազիկա Խոզեն ասում ինչ, հա, Ալեքսանյան կա տենց մի հատ, Վահագն, էտի, տո չես իմանում են Ռուբեն Ռուբինյանը, տո չես իմանում ընդե Ալեն Սիմոնյանով, արա, էս вообще ես չեմ հասկանում, ես մի երկու հատ տենց եթեր են վախտը, ասենք, ես էս այթերից չեմ էլ հասկանում, տվել են, բացել են, զոռով ցույց են տվել, ոնց գցեմ եթերս, որ էդ հա։ Արա, դուք ուզում եք ժողովրդին հանեք իրար դեմ, կամ ընդե ասում եք Սամվել Կարապետյանին պտի բռնենք իրա թիմակիցներով, իրանք երկար պտի նստեն, արա ամսի 7-ին կերևա, թե ով ումը ինչ կբռնի։ Դուք կարաք Սամվել Կարապետյանի խեռի քոքից բռնեք, մեր ով էլ պաշտպանում ա իրան, սաղից խեռի քոքից բռնեք։ Արա ձեր տարածները, ձեր արած քաղաքականությունը բոզեր, այսօր ես ստրադատ եմ ըլնում։ Այսօր դուք իմ թոշակը կտրել եք։ Փաշինյանը դեն վաղ գոռում էր, ասում էր, ժողովուրդը 18 թվին քյասիբ ա, տները, վարկերը, էս կողմ, էն կողմ, այսօր ասում ա, էդ ինձի չի հետաքրքրում, քյասիբը թող իրա մասին մտածի, քյասիբը որ քյասիբ ա, էդի իրա գործն ա։ Բայ բոզեր, ես ավարտած տղա, շոֆերի գործ եմ ուզում, չեն տալի, պահակության գործ եմ ուզում, չեն տալի, որ թոշակն էլ գլխիցս կտրել են, այդ Թող Աստված տա սաղ ժողովուրդը առողջ լինի, այդ հիվանդությունները թափի ձեր վերեն։ Էս խեղճ գյուղացիները իրանց էս սաղ եղած չեղածով սենց վարի գնաց, մնացին հարկերի տուրքերի տակ։ Արա դուք հələ եկել եք, ասում եք Կարապետյանը պտի բռնենք, հա, իրա թիմակիցներ էլ հետին։ Արա դուք Կարապետյանի խերի քոքից կարաք բռնեք, լսում եք, արա ամսի 7-ին կերևա, թե որ այդ ոնց եք այդ քոքից բռնելու, էդի մեկ։ Երկրորդը, դուք որ խախտում էլ անեք, անցնեք, ես ասեմ ձեզի, արդեն ժողովրդին հասցրել եք այստեղը, ժողովուրդը հլնելու է գա, ձեզի հանի վռնդի ոնց 18 թվին բերել ենք Նիկոլին, ու դուք եկեք, այնենց էլ ձեզի վռնդելու ենք, չկասկածեք դրանում։ Հիմա ես ասում եմ, աշխատանք եմ ուզում, սոված ծարավ նստած եմ, բոզեր, բա այդ ում գործն ա, բա մենք ձեզ բերել ենք, որ դուք խաբիք, մուտիլովկա արիք, հա, Նիկոլը, ձեր հետ։ Այսօր դուք կայնել եք բան եք անում, կամ կպել եք Գագիկ Ծառուկյանին տունը տալ, վերցելու ենք ծերանոց սարքենք, ցեմենտի զավոդը, արա ամաչեք, արա ամաչեք, արա Գագիկ Ծառուկյանն էլ մե բարերարել ինքն ա։ Հասկանում եք դուք, արա, բայց դուք հողատու եք, արա, դուք կարող ա ջոգել եք, արա, դվուղ բորտնի կոստյում շլվար եք հագել, զամշի կոշիկ եք հագել, ջոգել եք, թե դուք բեսամ լավ տղեկ եք։ Արա, տո դուք իշկալիրս եք, որ դուք լավ տղալն եք, եթե ես սոված եմ, եթե ես այսօր դիմում եմ ձեզի, իմ գույքի մերը քունել են, 1.5 միլիոն վնաս են տվել, 2.5 միլիոն կնգաց կնիկս Ռուսաստան, մնացել ա չի կարում կա զապրետ են դրենդի քաղաքացիա։ Կարտը բլոկիրովկա են արել, ես չեմ կարում իմ նավարի հարցերը լուծեմ, բա ես ձեր բերանը ժաշ չեմ տալու արա։ Բայց որ դուք քասիվի մասին չեք մտածում, մարդկանց մասին չեք մտածում, գյուղացու մասին չեք մտածում, տո ծծցնեմ ես ձեզի, պարյամոյից եմ ասում, արա։ Ժաշտամ ձեր վրեն, ժողովուրդ կարող է այս եթերից հետո ինձ փակեն, կյանքում հանկարծ բան չանեք, հավաքվեք ու սրանց պտի սիկտիր անենք մենք էս Հայաստանից вообще։ Խնդրում եմ արագի մեջ տարածեք։